Երկխաղություն, սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված շատ օրհնեց ձեր բոլորին այսօրվա ընթացքին։ Մենք եկած ենք այսօր սիրելիներ Աստծո խորանա, Աստծո ներկայության ներքո, եւ դա պետք է ճանաչենք մենք։ Ես Քրիստոսի չհանդիպած շատ ադենք երթայի այդպես դաճար, որ հանգստանայի, եթե խորը լավ երգեր, լավ գսկայի, ինչ լավ է երգում, հանգստացնում է եւ այլն։ Եվ եթե խոսքը լավ լիներ, մի քիչ հաճելի, դա ուրիշ բան է սիրելիներ։ Պտուշմարիտ պաշտամունքը դա է, որ մենք ճանաչենք, որ եկած ենք Աստծո խորանը, Աստծո ներկայության ներքո։ Եվ միակ նպատակը մեր կալում պետք է լա Աստծո հետ հաղորդություն լինելու, Աստծո երեսը փնտրելու սիրելիներ, որովհետև Աստված ինքը միշտ պատրաստ է ամեն մեկերնուս հետ հանդիպելու։ Բայց մի կարևոր բան կա, որ գտեսնենք հին ուխտի մեջը խորանը ինչի համար էր։ Խորանը զոհի համար էր և մահվան հին ուխտի մեջը սիրելիներ։ Գտեսնենք ելից գրքի 30-րդ գլուխ 32-րդ համարի մեջ օծության յուղը, որ մասին կխոսվի և գսե, որ պետք չէ մարդու մարմինի թպչի։ Այդ օծության յուղը Սուրբ Հոգի լեցունության նշանն է սիրելիներ։ Եվ Սամոս 133-ի մեջ գտեսնենք, որ այդ յուղը Ահարոնի գլխու վրա թափվեցավ, մազերուն վրայեն հոսեցավ, թեմքին վրա ոչ, մորուքին վրայեն հոսեցավ ըսկեսներուն վրա։ Որովհետև այդ յուղը, երբ որ մարմինին թպչի, այդ մարմինը գանիցվի սիրելիներ։ Ինչ է նշանակում այս բոլորը։ Նշանակում է, որ մարմնավորի վրա Աստծո օգնությունը այդ յուղը չի իջնելու։ Եթե մարմնավորը խոնարին վրա չի զոհվի, մեր մարմնավորը խոնարին վրա եթե չի զոհենք, այդ յուղը մեր վրա չի իջնելու։ Որովհետև մարմնավորին վրա, երբ որ իջնե, դա վնաս կստանա։ Ինչպես որ գիտենք հաղորդությունը, Սուրբ հաղորդությունը, երբ որ մենք եթե անգիտակ ծափար չհասկանալով կստանանք եւ մեր անձերը չենք թադեր, նախքեն մոդենանք, չենք որոշեր անոր իմաստը Քրիստոսի մարմինին նման, իմաստը Սուրբ Գիրքը մեզ սովորացնում է, որ դա մեզ կգրնա վնաս հասցնել։ Գսե այսօր համար է, որ չեք կգրնար որոշել իմաստը դրա։ Եվ ձեր մեջ շատ հիվանդներ կան և շատերը կնչեն։ Նույնպես արդյոք տեսնենք հութային իսկարով դիացի, երբ որ Հիսուս դվավ հացը, գսե սատանան մեջը մտավ և քնած իրեն մատնելու, բայց հացը առնել են հետո էր։ Երբ որ հացը առավ իրեն, վնաս հասցուց, որովհետև իր մեջը ճիշտ մոտեցումը չի գար, դա ավելի վնաս հասցուց իրեն։ Նույնպես արդ սիրելիներ, ուզեմ, որ հասկանանք բոլորնիս, այդ յուղը, այդ օծության յուղը, այդ Սուրբ Հոգին լեցունությունը, եթե պետք է այսօր քու վրա իջնե, եւ մի վրաս իջնե, մարմնավորը պետք է զոհվի խորանին վրա, որովհետև խորանը զոհի համար է, սիրելիներ։ Ես Սուրբ Գիրքը մեզ կսովորացնե, որ մենք պետք է Աստծո համար կենդանի զոհ ըլլանք, ոչ թե ինքնիսը սպանենք մարդավորապես, բայց մեր մարմինները պետք է հրաժարինք, ուրանանք։ Եվ այդ մարմնավորի մեջ հիմա գտեսնենք ահագին բաներ կա։ Ինչ է նշանակում դա, սիրելիներ։ Ուրեմն, եթե մարմնավոր կա մեջդ այսօր, եթե վիդագավին դու իրավունքդ կպահանջես, քո իրավունքդ ծրված է, դու այդ բաներով մտահոգված ես, այդ յուղը վրա չի թափվելու, սիրելիս, վրա չի իջնելու։ Ինչ որ մարմնավորի, ինչ որ քու իրավունքիդ աշխարհի կպատկանի, եթե նրանից հրաժարած չես եկած այստեղ, այդ օծության յուղը վրա չի թափվելու, սիրելիս, որովհետև եթե մարմնավորին վրա իջնե, դա անիծքի ենթակա կլինի, սիրելիներ։ Ուսամ շատերուն հասկանալի է, ինչ որ գխոսինք։
Սիրելիներ, սա է հավատքը։ Աստուծո կարելի է միայն հաճելի լալ հավատքով գսե Սուրբ Գիրքը։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք որոշվենք, թե ինչ ենք հավատացել։ Ինչ ենք հավատացել, շատ կարևոր է, սիրելիներ։ Ինչ ենք համաձայնել, ինչ ենք հավատացել։ Քրիստոնեությունը ոչ մեկ կրոնի չի նմանիր, ոչ մոդեն, ոչ հերույեն, շատեր կնմանցնեն և ահավոր ես կզարմանամ։ Բոլոր կրոնները աշխարի մեջ եղած են, օրենքներ, ըրե մի ըներ, այս ըրե այս մի ըներ, որպեսի վատ մարդը ավելի լավ մարդը լա։ Իսկ Քրիստոնեությունը սիրելիներ, Աստվածաշունչը դա սիրո պատմություն է, Աստծո երկինք երկիրը ստեղծողի և մարդուն սիրո պատմություն է, սիրո հարաբերություն է, Աստված իր ժողովրդին գսե ես քո այրը դեմ, քո այրդ, գրնակ երևակայել ինչ սիրո պատմություն է Աստծո և մարդու միջև։ Քրիստոնեությունը ոչ թե եկած է, որպեսի չեղա, որպեսի վատ մարդուն ավելի լավ մարդն է։ Քրիստոնեությունը եղավ, որ ինգած մարդուն, մեռած մարդուն կենթանացնե, վերադարձնե իր փառքին, վերադարձնե, որպեսի գարենա նստեցնել իր քահին վրա։ Հայտնության գրքի մեջ կտեսնենք, որ գսե ան որ հաղթե, պիտի նստի իմ քահս, ինչպես ես ախտեցի և հորս կահը նստեցա։ Ասե ոչ մեկ գրոնի չի նման իր սիրելիներ։ Սա պացարիկ մի երևույթ է, մարդու խելք է, միտք է, շատ ավելի պարցր երևույթ է, պետ սա գստացվի միայն հավատքով, ճշմարդությունը հասկնալով, մարդու մեջ ճշմարդությունը պիտի փացվի։ Ահավոր ցավ է, երբ որ քրիստոնեներով հետ կնստիմ, կգիսվիմ, և քրիստոնեությունը իրենց համար օրենքներ են, որ փորձեմ լավը անել, ես բարին ընեմ Աստծո աչքին, որպեսզի իրեն հաճելի ելամ։ Դա աշխարի բոլոր գրոններն է, քրիստոնեությունը ասկի շատ ավելի անդին է։ Քրիստոնեությունը Քրիստոս եկավ, որպեսզի մարդուն վերագանքնեցնե և աստվածային կյանքով լեցնե, աստվածային նմանությունով լեցնե մարդուն։ Քրիստոս եկավ, որ աստվածային կյանքը, որ իր մեջն է, այսօր քու մեջդ և իմ մեջս ըլլա, աստվածային կյանքը, երկինք երկիր ստեղծող Աստծո կյանքը, այդ կյանքով մենք աճինք, ոչ թե միան մեղք է ազատվինք, ինչպես շատեր կգարձեն այդպես, և մեր լուսահոգի հրար եղբայր ադոր մասին շատ խոսած է, եթե մարդը նույնիսկ մեղքեն ազատվի և մեջը աստվածային կյանքը չլա, ինքը պարզապես կվերադառնա առաջին աթամի վիճակին, որ դագավին կյանքի ծարեն գերած չէր։ Կյանքի ծարեն գերած չլալով աստվածային կյանքը մեջը չկար։ Անոր համար կտեսնենք ինքը ցանցրացավ, և երբ որ ցանցրացավ և մենակ ըսկաց, Աստված կտեսնենք բոլոր ստեղծագործության քազաները իր առջևը բերավ, որովհետև իրեն հարմար օգնական մգտնվի։ Եվ կտեսնենք, որ այդ քազաներում մեջ ոչ մեկ հարմար օգնական չի գտնվեցավ, հետո իրեն խումբ էրավ, երկողեն ոսկորը հանեց և գինը շինեց գսե։ Եվ կտեսնենք, որ աթամ արթնալեն, հետո գսե ասիկա մարմինես մարմին, ոսկորես ոսկոր։ Բայց կտեսնանք, որ աստվածային կյանքը չի կար մարդում մեջը, իրենք ինգան։ Եթե աստվածային կյանքը լար իրենց մեջը, երբեք չի պիտի խապվեին։ Ոչ որ խապեց եւ այն, ասա որ եթե այս գիտության, բարի ու չարի գիտության ծարեն ուտես, դու աստվածներու նման պիտի լաս։ Բայց աստված չի ուզեր, որ դու այդպես լաս։ Եթե աստվածային կյանքը լար եւ այն մեջ եւ աթամի մեջ կուտեին այդ ծարեն, գարիքը կունենային դրա։ Ոչ, ճիշտ նույնը սիրելիներ, այսօր գուսեմ, ան որ չի գիտեր, գիտությունը չունի, ճշմարտությունը դագավին լավ չի ճանաչեր, գուսեմ նորեն հստակացնել,
Որ քրիստոնեությունը ոչ թե եկա միան, որ դու մեղքեն ազատվես, եւ հետո Եթե մեղքեն ազատվեցար, վաղվան է սկսյալ մեղք չես գործեր, հետո, քո մեջ եթե աստվածային կյանքը չի գա, դու նորեն պիտի ցանցրանաս, դու չես կրնար աստուծոյի հավիտենական ապրիլ. Հայտնության գրքի մեջ գտեսնանք, որ հրեշտակները գիշեր ցերեկ կսե, սուրբ է, սուրբ է, սուրբ է կգանչեն աստուծո. Ես նոր, որ հավատքի եկածեի, Ահակին գզարմանայի, որ ոնց կարելի է գիշեր սերեկ, սուրբ ես կոչել և չի ցանցրանալ։ Պարզ է, մարդկային մտքով դա անհասկանալի է, որ եթե երևակայի ես, եթե կա մարդ մեզ ասե, որ երկնքի թագավորության մեջ դու աստուծո առջև պիտի գայնես և հավիտյան սուրբ ես պիտի ասես։ Կա համացայնիս այդ երկնքի թագավորությունը մտնել մարդկային մտքով, չես համացայնիր, անգեղ ձլանք, բայց դու ասես, դա ցանցրանալիք մի վիճակ է։ Անհասկանալի է մարդու համար։ Հետ դե աստված, որովհետև այդ հարցումը մտքից մեջ ունեի, այդքան ողորմած գտնվեցավ, որ մի օր պատասխանեց այդ հարցիս աստված։ Դա 2011 թվականին էր։ Էջ միածին երդասարտականի ենք, իմ բսակված տարիս էր, որ եկած էի բսակվելու, մյուս օրը բսակվեցանք, մի օր առաջ էինք եկած, առավոտյան գիշերը չէինք գնաց, ճամփորդություն է, և ուրեմն Տիկինս իր ընտանիքը իմ մայրս գնացի բանթոք, հյուրանոց այսինքն, բայց ես ուզեցի չեր տալ, ուզեցի այդ երդասարտականի վերջին ժամերուն ներկա գտնվել։ Եվ երբ որ մտա, դիրոջ ներկայությունը շատ խիտ էր, ամեն մարդ աղոտքով, լացով կեցած էին, բոլոր եղբայրները ծունգի եկած բեմին վրա աղոտքով էին, և այդպես Բացարի գեղեցիկ ներկայություն կար սրային մեջը, որ հազիվ գրծակայլելով առջև գնալ, և արցունքները թափում էր աչկերես, չէի գրնար զսպել ինձ ինքս, այդպես խայտարակ ըլալու պես արցունքները, հազիվ մտած էի ներս, հազիվ թուրեն ներս մտած էի, և չէի գրնար զսպել արցունքներս, և հազիվ առջև հասա, աչկերս փակ աղոթում էի, և աչկերս փակ տեսա աչկոմս, Այդպես երկու մետր ուգես կամ քիչ մի ավելի բարձր ջերմակ ըսկեստով մեկը գեցած էր։ Բայց ես իր կողմը չէի նայեր, բայց հոգիով այդ կողմ գնայի։ Եվ ինքը ինձ չէր նայեր, այսպես առջև գնայեր, թեպի փեմ։ Եվ ես զարմացա ինչ կլա, գիտեմ, որ ժողովուրդ էր շուկ կողմս, բայց Աստծո հրեշտակն էր, ես մի վարգյան շվարեցա, և դեր ասի, ասավ ես դերը չեմ դիրոջ ծարանեմ, բայց նորեն ինչի նայեցավ, և ինքը նայում էր թեպի փեմ։ Եվ ես թարսանայեմ ուր գնայի ինքը, և տեսա, որ պեմը չեր այլևս, տեսա ամբեր, և ամբերում վրա այդ խորը, որ գերքեր, ջերմակ ըսկեսներով այդ խորը ամբերում վրա գերքեին։ Եվ սի ինչ կեղեցիկ բան է սա, ինչ կեղեցիկ է, որ այս խորը, այս ժողովուրդը փրկված են, ջերմակ ըսկեսներ հակեր են, բա դա չեր բայց նպատակը հրեշտակին գալու, շատ ավելի անթին էր։ Եվ հանկարծ այդ ամբերը և այդ խորը աչկերս առջև են անհետացան, և կտնվեցա մի տեղ, մի վիճակի մեջ, որ աչկերս ոչ մի բան չեր տեսներ։ Բայց միան ըսկացի աստծո ներկայությունը, ինչպես որ լինելու է հավիտենականության մեջ, դու իր ներկայության։ Ես միայն իր սերը ըսկացուց ինձի, բայց աչկերս ոչ մի հաճելի բան ցույց չի տվավ։ Թեև ես իմ կյանքումս ածված շնոր կրած է, որ Քրիստոսին տեսած եմ, ինչպես քեզ կտեսնեմ, և իրեն թպած եմ, և իր ոտքը շոյած եմ, և այդ վերքը շոյած եմ, և ինձ ասած է իմ հետևես եկուր։ Գրնալալ առաջին անգամ, որ այստեղ խոսքը խոսեցա, ձեր հետ կիսվեցա իմ կյանքես, բայց դա նորեն փախտադելի չէր այդ վիճակի մեջ, որ գտնվեցա, այդ վիճակը, որ մեջը գտնվեցա, և աչքերուս ոչ մեկ բան ցույց չէր դարձել, Ես գհալվեի, հալված վիճակի մեջ էի, ես ինձ ինքես դուրս էի, ապշած վիճակի մեջ էի, և սկսա միայն սուրբ ես բորալ, և չէի գրնար ինձ ինքս սսպել միայն թե սուրբ ես ասել, և երբ որ սուրբ ես կբորայի, գաղաչեի իրեն, որ չի վերադառնամ ուր որ էի, աղաչում էի, որ ինձ այդտեղ բախեր, բայց ինչի համար աղաչում էի, աչքերս բան չէր տեսնում, աչքերս ոչ մի երևույթ չի գար, միայն ասկում էի իրա ներկայություն և իրա
հրաշալի սերը, որ չի փացադրվիր։ Ամեն հավատացյալ Տիրոջ սերը վայելած է միջև։ Ես էլ վայելում եմ, գրեթե ամեն օր։ Բայց այդ ուրիշ բան էր։ Դա ուղղակի հավիտենականության մեջ ինչպես եմ ըսկալու, ինձ այդ ըսկացում են ինձի բզդիկ համդեսություն, համդեսեցի։ Եվ աչքերս ոչ մի բան չի դվավ։ Եվ ես չէի ուզեր վերադառնալ։ Եվ ես բարձրացեմ միայն անդադար սուրբ ես գսեի, ապշած, եւ գուզեի հավիտյան իրեն սուրբ ես ասել, որը այդ կայլ լեցված է իր սերով, որ այդ բարձր ըսկացումը, որ չի փախտատվիր ոչ մի մարդկային ըսկացումով, այդ ըսկացումեն դուրս չես ուզեր գալ։ Երբ որ վերադարձա, դարձել ինքս, մի անգամ այդ համարը միտքս եկավ, որ ինչպես հրեշտակները գիշերցերեք սուրբ ես կկանչեն Աստծո։ Եվ հասկացա, որ Աստված ինձի այդ օրը ողորմություն արավ, որպեսզի հասկացնե, թե ինչն է մեզի հավիտենականության մեջ կպահե իր ներկայացության մեջ։ Իր սերը ճաշակելը անբացատրելի է, այդ աստվածային սերը, այդ աստվածային կյանքի մեջ գտնվելը։ Ուրեմն, սիրելիս, Աստված եկավ, որպեսզի մենք աստվածային կյանքը մեր մեջը ձևակերպվի, մենք աստվածային կյանքով աճինք, ոչ թե լավը ընեմ, լավը չնեմ։ Դու աստվածային կյանքը քո մեջը ձևակերպվի, չարին գարիկը չունես, քո մեջը ուրիշ բան չի գա։ Ինչպես օրինակ կգա, որ բտղաբերձարը, երբ որ քարկոցես, բտղաբերձարը քեզի ինչ կուտա, քեզի իր պտուղները կուտա, ուրիշ բան չունի տալու, թուն չար քարկոց է, հետ քեզի պտուղ կուտա, ընչամա, որովհետև իր մեջը ուրիշ բան չի գա տալու։ Երբ որ քո մեջ աստվածային կյանքը ձևակերպվի, դու ուրիշ բան չունես մեջդ տալու, դու մեղքի մասին մտածելու գարիքը չունես, դու Քրիստոսի կյանքով գաբրիս, եւ դա խոստում է Քրիստոսեն, ասավ, ինչ որ ես ըրի, դու կարպի դնեք եւ այլ ավելի։ Բայց շատ էր միան մտածում եմ հրաշներու մասին է, հրաշքը երկրորդական է, այս հրաշքը այս կյանքի մեջ շատ էր հրաշք տեսան եւ մորցան, շատ էր բժշկվեցան, բայց չի փրկվեցան։ 5000-ը գերագրվեցավ, այդ գերագրվողներում մեծամասնությունը Հիսուսին քայթաղեցան, ուզեցին քարգոցել իրեն, երբ որ ինքը ասավ, որ ես եմ երկինքեն իջնող հացը, ան որ իմ մարմինս չուդեր, իմ արյունս չի խմեր, կյանք չի ունենալու։ Այդ նույն ժողովուրդն էր, որ գերագրված էր իր մեջ հրաշքով, քայթաղեցան եւ իրեն թողեցին եւ գնացին։ Երկրորդական է, սիրելիս, բժշկվեցար, հրաշք եղավ կյանքիդ մեջ կրնալը, դու մորանաս։ Երինքը արդեն հրաշք է ինքը եղած ինպես, այդ ինչ որ ես ըրի էլ ալ ավելի, անոր մեջ ամենակարևորը իր կյանքը մեր մեջ ունենալն է, ինչպես որ ինքը քայլեց, մենք քայլենք, բայց ինքը մեջը մեր մեջը գտնե և գցևագերպե, և գրնակ այդ կյանքով մենք ապրիս սիրելիներ, այլ ես մեղ քործել չի քործելու մասին մտածել չի գա, որովհետև մենք լեցված կլանք իլասերով, եւ մեր մեջ ուրիշ բան չի գա, որպեսի տանք։ Մենք մարդ արարածեն առնելու գարիկ չենք ունենար։ Մարդս այսօր միշտ վիրավորված է, մարդս անբավարարված է, վշտացած է, ցաված է, որովհետև ինքը կակնգալ է մյուս մարդեն մի բան, եւ այդ բան ինքը չի ստանար։ Դու կանգնել ես, որ քո եղբայրդ, կինդ, քո մոտիկդ, լավագույն բարեկամդ եւ այլն, որ քո հետդ վերապերվի, վերապերի մի կերպ, եւ ինքը վերապերելու է ուրիշ կերպ, եւ դրանից դու ցավում ես, որովհետեւ իրանից ակնկալություն ունես, որովհետեւ գարիքը ունես, դու տակավին աստվածային սերով կշտացած չես, եւ ընկալում ես, սպասում ես, որ մարդը քեզի տա այդ պակասդ։ Բայց երբ որ դու աստվածային կյանքով լեցվես եւ աստվածային սերով լեցվես, դու մարդ արարած է ստանալու գարիկը չունես, որովհետեւ դու լեցված ես, եւ Քրիստոսի խոսքի նման, որ գսե, որ քո մեջ հետ կենթանի չուրի աղբյուրներ վազելու են, ինչի մասին է խոսիլ, այսինքն քո մեջ այդ կյանք կա, այդ կյանքը փոխանցում ես ուրիշին, այդ կյանքը փոխանցում ես ուրիշին, բայց գարիկ չունես ուրիշեն առնելու դու, դու առնում ես միան վերևից, դու գերագրվում ես աղբյուրից, կյանքի աղբյուրից գերագրվում ես, կյանքի աղբյուրին հետ դու միացած ես, որովհետև դա է մեկանալը Աստծո հետ,
միացած ես սիրելիս, եւ դու կստանաս վերեն, եւ գարիք չունես մարդեն ստանալու։ Սա է ճշմարտությունը, սիրելիս, սա է ավետարանը, պետք է ճանչնանք, ոչ թե ինչպես որ ընդհանրապես քրիստոնյաները, որ անունով են, մտածում են, որ ինչ է, բարին անեմ, որ Աստծո հաճելի կդնե։ Մենք պարզապես բարին գնենք, Աստված ինքը գիտե ինչ կդնե մեզի վերջավորության։ Տատիկա, այդպես էժան այդքան աղքատ չէ քրիստոնեությունը, Աստված բանա մեր բոլորին, բայց սա ունենալու համար պայման կա, այդ պայմանը հավատքն է, եւ այդ հավատքը ինչի ենք հավատացել։ Անոր համար պիտի փորձեմ ամփոփված ձեզ մատուցել այդ ճշմարտությունը Սուրբ Գրային, ինչի հավատանք մենք, որպեսզի այդ աստվածային կյանքը մեր մեջը ձևակերպվի սիրելիներ։ Ամեն քրիստոնյա այսօր, եթե քրիստոնյա ընտանիքի մեջ ծնած է, ամեն քրիստոնյա գիտե, որ Քրիստոս Աստծո որդին է, թեև ինքը գրնա չի հասկանար ինչ կնշանակե։ Ամեն քրիստոնյա այսօր գիտե, որ Քրիստոս խաչ է ելավ իր մեղքերուն համար, բայց սա ամբողջական ավետարանը չէ, սա ճանապարհն է։ Քրիստոս եթե խաչի չելներ, մենք չենք կարնար վերադառնալ այդ աստվածային կյանքին, որ մեզ համար ինքը պիտի շնորհեր, մենք չենք կարնար ադստանալ, այո, ճանապարհն է, բայց ավետարանը ինչպես որսի ասկի ավելի անդին է, որ աստվածային կյանքը մեր մեջ ցևակերպվի, այդ կյանքով մենք աճինք ու ապրինք, բայց այդ կյանքը, որպեսզի քո մեջը ցևակերպվի, սիրելիս, պետք է հրաժարիլ հինեն։ Երբ որ հինեն չի հրաժարինք, այդ երկու կյանքերը իրար մեջ չի կարելի է խառնել եւ այդ խառնուրդ մը ունենալ, անհնարին է, որովհետեւ երբեք խառնուրդ չի լինելու մեր մարդկային կյանքը եւ աստվածային կյանքը, մեկը պիտի ապրի, մյուսը պիտի մեռնի։ Եթե մարդկային կյանքը մեր մեջը, մարմնավոր կյանքը մեր մեջը կապրի, աստվածային կյանքը մեր մեջը կմեռնի, չի կարելի է, Աստված մեր մեջը չի կարնար մեռնել, բայց այդ կյանքը մեր մեջը չաճիր կմարի, սիրելիս։ Այսօր շատեր կտարաբինք, եւ մեր դարամատներում պատճառը մեր ցանկությունները, մեր ուզածները, մեր ակնկալածները չլալու պատճառով է, եւ այդպես է գեղեցիկ ու կանք, եւ այդպես էլ աղոտ կնենք։ Տեր իմ, խնդրում եմ, այդ թիմացինին փոխես, այսպես չի լինի, ինձ չի վերավորե, այսպես հետս չի վարվի, իմ հետս լավ վարվի, եւ այլն եւ այլն։ Տակավին դեպ մարմնավոր պատերազմի մեջ ենք, որովհետեւ ճշմարտությունը չենք հասկանար, սիրելիներ։ Մենք այդ պատերազմի մեջ ենք եւ կսպասենք տիրոջ մե ստանալ, չենք ստանար, որովհետեւ տակավին մեր հավատքը ճիշտ չէ, մենք չենք գիտեր ինչի ենք հավատացել։ Գարցես թե Քրիստոս եկեր է, որպեսզի մեզի ավելի լավ կյանք տա այս մարնավոր կյանքի մեջ, բայց Պողոս չէ որ գսե, եթե Քրիստոսին հուսացած եք այս կյանքին համար, գսե որ հեթանոսներն ավելի խղճալի եք, հեթանոսեն ավելի խղճարի կլա, սիրելիս, եթե Քրիստոսին հուսացած ես այս կյանքին համար, բայց չի նշանակում, որ դու այս մարմինի մեջ եղած ատենդ, եթե աստվածային կյանքով լեցվես, դու ուրախ չես լինել։ Ես աշխարհի ամենաուրախ մարդն եմ, ես այդպես գիտեմ ինքս, բայց Քրիստոսի հանդիպելը առաջ միշտ արքի դեպի, որ աշխարհի ամենադխուր մարդն եմ։ Ես ինչի համաձայներ եմ, սիրելիներ, գտեսնենք Եսայի 50-րդ գլխու մեջ, կխոսի, որ հայրը 10-րդ համարի մեջ, գսե, որ դերը հաճեցավ, որ ան ճզմվի և տակնաբի հանդիպի, այսինքն հայրը հաճեցավ, որ որդին ճզմվի և տակնաբի հանդիպի, և իր անձը մեղքի համար ողջագիզ է։ Աստեղ քաղտիկ մը գա, սիրելիներ, որովհետև եթե ինքը չի ճզմվեր և տակնաբի չի հանդիպեր, չէր գնար ամբողջական փառք բերել իր հորը, անհնարին էր, սիրելիներ։ Այսօր գիտենք, որ եթե գուզես ցիթայուղ, պետք է ցիթաբտուղը ճզմվի, եթե չի ճզմվի, դրա մեջ են յուղ դուրս չի գալիս, սիրելիս, երբ որ ճզմվում է ցիթաբտուղը, ցիթաբտուղը այլևս չի գա, զեյթունն է, չէ՞,
Ցիտաբդուղը ճզմվել են հետո, յուղը հանել են հետո, արդեն ոչինչ չէին գտարծած։ Դա վերջացավ, թափվեցավ, մենք յուղն ենք օգտագործում։ Նույնպես մենք սիրելիներ։ Եթե մենք չի համաձայնվինք ճզմվելու, մեր մեջ են յուղ դուրս չի կար։ Եթե մեր հին անձը չի ճզմվի սիրելիս, մեր մեջ են յուղ դուրս չի կար։ Այդքան բարձրան։ Շատ ադենք մենք հավատքի մեջ ահակին լավ վիճակի մեջ կլանք հոգևորապես և ուրախ կլանք։ Մի տեպք կպատահի և այդ տեպքի մեջ հանգարց մենք կրնալալ ահավոր զայրանանք և այդպես վերապերմունք ունենանք, որ մենք մեր անձերը զարմացնենք։ Եվ գսես, ինչքան լավ վիճակի մեջ էի ես, ինչքան լավ հոգևոր ճամբար էի գնացել, քանի որ ինչքան կապրեի, այդպես գարդես երկինքի մեջ կապրեի, հազիվ վերադարձա աշխարհ, ինձի հանքիս չի թողեցին, ես նորից մեղանչեցի, ստիպեցին ինձի որպեսի մեղանչեմ, թիմացինը մեղավորը, իմ մեղանչելուս մեղավորը թիմացինն է, ես արջեմ, ինձի ստիպեցին որպեսի մեղանչեմ, մեղքի մեջ ինգա, ես ինչ վիճակ է, ես ինձ խայտարակ վիճակ է, երանի ես վերը ճամբար մնայի, օրինակ, հոգևոր ճամբար մնայի, տեսնում եք, եւ մենք յետիս գնա սատանա երկարանք ասել, դրա մեջ սատանան քոր չունի, դա Աստված է, քեզի ցույց է տալիս, որ դու ուր ես տակավին, ինչ է քո վիճակդ, Աստված քո մեջինը դուրս է հանում, որ դու տեսնես դու ինչ վիճակի մեջ ես, Աստված արդոնում է այդ վիճակին, որ հասկնաս և Աստծո առջև խոնարհիս, բայց դու ինչ ես անում, թիմացինի մեղավոր կհանես, եթե այդպես չաներ, ես այսպես չէի աներ, մի գերբ ադիագարձես թե քեզի ադիագահանքը ստացնե, դու լավ կսկաս, ես եթե ելնեմ, ես վերջավորչան ուզում եմ ելնել, քյուղը ապրիլ, այդ հոգևոր բանի, ոչ մեկը ինձ չի խանգարի, ես այն ադեն սուրբ կյանք եմ ապրելու, ինձ ինքնիս խապած կլնենք սիրելիներ, աշակերտները Քրիստոսեն հետո ամեն մեկը չի մեկուսացավ իր ես ինչ գիտնամ փլուրին վրա, որպես ինքը մեղքե զերծ կյանք ապրի, աշխարհկացին, բոլորը աշխարհկացին և ամեն տեսակի փորձանքները, փորձությունները անցան, և անոր համար իրենք նահատակվեցան, աշակերտներուն կրեթե բոլորը նահատակվեցան, միայն գիտենք, որ Հովհաննես Արաքյալն է, որ չի նահատակվեցավ, որովհետև այդպես էր դերը հաջեցավ, այդպես էլ ասավ սկիզբեն, տեսնանք այդ վիճակի մեջ ինչ տեսակի դարաբալից կյանք ապրեցան աշակերտները, իսկ դու Աստված քեզի այդ վիճակներու մեջ կտնե կյանքիդ մեջը, որպեսի քո մեջինը դուրս կա, երբ որ քո մեջինը դուրս կա, դու կգարդես, որ սատանան հրավ, կամ թիմացինը քեզի այդպես հրավ, բայց Աստված արդոնում է, որ քո սրդիդ մեջինը դու իմանաս, ինչպես Քրիստոս գսե մի տեղ, գսե, որ մարդուն բերնեն ելած խոսքերը, մարդուն սրդին ավելցուկ են գելեն, այսինքն, համը չի կա, որ քու բերնետ գել է, դա սրդիտ ավելցուկի մեջ չի կա, երբ որ դու քու բարգանաս և մի հատ վատ բան ասես, հետո կամաչես քու ասած հետ, հետո կսես, որ վայ քյուրջան, եղբայր ջան, կներես, դա ես չեմ, այդիկա բարգությունն էր, դա սատանան էր իմ մեջ ես, բայց մենք կհագասենք Քրիստոսի խոսքերուն, Քրիստոս կսես, որ քու բերնետ բան չել էր, եթե չի կա իր մեջ, Քրիստոսին երբ որ նախադեցին բերնեն ինչ ելավ, բերնեն մի վատ բան ելավ, Քրիստոսին չարչարեցին, նախադեցին, ապտագեցին, թքեցին, ձեզեցին, հետ Քրիստոսի բերնեն մի վատ բան դուրս չեկավ, ինչու համար, որովհետև չի կա, որ դուրս կա, ուրիշ բան չի կա մեջը, Քրիստոսը խաչին վրա խաչեցին, ասավ հայրիմ ները իրեն, չգիտեն ինչ կնեն ասոնք, դա իր սրդին դժմարիտ սկացումներն էր, ինքը խաչում էր, որովհետև ես ուզում եմ սրանք փրկվեն, չգիտեն ինչ են անում, ես իրենց համար էր խաչվում, իսկ ու սրդիտ մեջ են, ինչ որ կա, դա դուրս կուկա սիրելիս, և Աստված գարդոն է, և Աստված գարդոն է, որ սրդիտ մեջ են ադիկա դուրս կա, և դու ճանաչես տակավին ինչ կա բահված կու սրդիտ մեջ, որ դու չգիտես, բայց եթե խոնարհիս տիրոջ առջև, ոչ թե մեղքը ուրիշին վրա գցես, որովհետև ինքը այսպես հրավ, իմ մեջ ես այս բաները դուրս եկավ, դու հասկնաս և խոնարհվես ասես, որ դեր, տակավին ես իմ անձս չեմ ճանաչում, դու տիրոջ ասես, որ դերիմ խնդրում եմ, որ ինչ որ սրդիս ավելցուկի մեջ կա, այդ բոլորը դուրս հանե, որ իմ անձս ճանաչեմ, քո առջևդ կոտրվիմ,
Երբ որ այդ վիճակի մեջ տունդիրոջ արջև կոտրվիս եւ ասես որ վայ ինչ խաղճալի մարդ եմ ես դեր ինձ ազատագրե այս վիճակներեն իմ անձս ես չեմ ճանաչում ես զարմանում եմ իմ անձիս վրայով Դու տեսնես որ քու է այդ սրդիդ մեջներ քու վիճակը դեր դեր այդ ժամանակ քեզի կգնա ազատագրել բայց մենք միշտ մեր անձերը խափում ենք ասում ենք որով է դեվ ադիկա այդպես հրավ եթե այդպես չլար ես այսպեսակի վերաբերմունք չէի ունենալ եւ դա մնում է մեր սրտերում մեջը չենք փոխվում չենք ազատագրվում ասիկա բարձրապես օրինակ էր եւ այսպեսակի հազարավոր օրինակ կարելի է բերել մեր յանքերեն ինչ է այստեղ ինչ է պատահում մեր հետ հայրը գհաճի որ մենք ճզմվինք որ մեջ են յուղ դուրս գա, որպեսի մենք մեր առաջվա անձերը, մեր առաջվա կյանքը, մեր մեջը վերջանա, ճզմվի, քեննի հավասարը լա, որպեսի աստվածային կյանքով մենք լեցվինք իրանմանությամբ, բայց մենք դիմադրենք, եւ կսկսենք փոխել աստծո, կփոխենք աստծո, աստվածին այս վիճակներում մեջ ինձի մի թողուր, չար իմ հետից գնա, Աստված իմ խնդրում եմ այս տեսակ վիճակի մեջ ինձի մի տներ։ Մի թողուր, որ սատանան այս վիճակի մեջ տնե ինձի։ Հետ Աստված կսե ես եմ քեզ այս վիճակի մեջ տնում։ Որպեսի դու մաքրվիս, դու ցույլ ոսկի դառնաս։ Քո մեջ այդ միան լավը դուրս գա։ Այդ մնացյալ ամեն այդ աղտեղությունները մաքրվիս, որ իմ նմանս դառնաս։ Բայց որովհետև մենք չենք հասկանում, չենք համաձայնում, ուրիշ բանի ենք հավատում, Մեր հավատքը ճշմարտության գդարյալ ճշմարտության վրա հիմնված չէ, մենք կմնանք դեղքայլի մեջ, նույն վիճակի մեջ կմնանք եւ չենք ազատագրվում, որովհետեւ գդարյալ ճշմարտությունը չմիանալով, գդարյալին չենք հավատացած, գդարյալին չենք համաձայնած։ Մենք կթիմատրենք այդ ճզմվիլը։ Բայց որ չթիմատրենք այդ ճզմերը հանցնվին Քրիստոսի նման, այն ժամանակ Գադարյալ փառք կբերենք հորը այն ժամանակ է որ աստված կգնա մեր մեջը լեցնել մենք սկիզբին խոսեցանք չէ եթե դու դիրոջ խորան եկել ես դու պետք է զոհվելու կաս քո առաջվա անցից պիտի համացայնես դրա եւ գտեսնենք մեր քրիստոնեան յանքի մեջ ընդհանրապես բոլոր դարաբանքները մեր անձերում պատճառով է որ մենք տակավին պատերազմը կմղենք գարդես թե մի կերպ մեր արդարությունը մեր իրավունքները պաշտպանելու համար Եվ գներվինք թիմացինեն գվահադինք, գտարնանանք, եւ գարձես թե աստուծո արչև գուկանք, վայ, ես ամբեր մարդ եմ, ինչու համար, ես սրա մեջ մեղչ ունիմ, ինչու համար այս բաները իմ կյանքիս մեջ կլա, գարձես մի կերբար փողոքով աստուծո արչև գուկանք, չենք արդոներ, որ մենք ճզմվինք սիրելիներ, չէ որ Քրիստոս ասավ, որ ան որ իր անձը գտնե, այս կյանքի այս աշխարհի մեջ պիտի գործընծնես ան եւ ան որ գործընծնե պիտի գտնե դա ուր մնաց այդ խոսքը ես համաձայնած եմ այդ խոսքին սիրելիս արի քրիստոսի մի հատ կյանքը նայենք ինչ տեսակ ապրեցավ իր մարմինի օրերը գիտենք եբրայեցիներու գրքի մեջ չէ քրիստոս մարմինի օրերը ինչպես ապրեցավ Պողոս որ գբացադրեմ եզի եւ գսե քրիստոսի մասին որ իր մարմինին օրերը սաստիկ կոչումով ու արցունքով աղոտք եւ աղաչանք մատուցանեց անոր, որ կարող էր զինք մահվանե ազատել, ու լսվեցավ իր բարեպաշտության ավատճարով։ Շատերը, որ գրնալալ չեն հասկնար, ձեր գիտեմ, որ մեծամասնությունը կհասկնա այս համարները, ինչ մահվանե ազատել, այսինքն խաչը չել է ինքը, մարդնավոր մահը մահ չէ տիրոջ համար, մարդնավոր մահի մասին չի խոսիր դերը, երբեք, եւ մարնավոր կյանքի մասին չի խոսիր։ Դեր ասա, որ ես եկա, որպեսի կյանք ունենակ եւ ալ ավելի։ Ես շատ տեղեր ես լսեր եմ գկարոզվի, որ մարնավոր կյանքի մասին գխոսի։ Ինչ մարնավոր, մարնավորը կյանք է, մարնավորը կյանք չէ, որովհետեւ պիտի վերջանակիչ հետո։ Դա կյանք չէ, այդ անունը կյանք չէ։ Քրիստոս մարնավոր մարդկանց մերելնել գոչեց, թող որ մերելները իրենց մերելները թաղեն։ Մարնավորի մասին երբեք Հիսուս չի խոսեցավ կյանք ունենալու մասին։ Ուրեմն գսե որ իր մարմնին օրերը սաստիկ կոչումով, արցունքով, աղոտք եւ աղաչանք մատուցանեց անոր, այսինքն հորը, որ կարող էր զինք մահվանե ազատել։ Ինչ կմտածեք,
Քրիստոս սկսե մեզ նման մարմին արավ։ Այս մարմինը տկար է, կանոթենա։ Այս մարմինը կանոթենա, քնելու կարիք ունի, սա փառավոր մարմին չէ։ Եվ այս մարմինի մեջ որդի Աստծո դարձավ որդի մարդու։ Եվ այդ առաքելության ընթացքին, ինչ որ 33 տարի, երևակայեցեք, որ սատանան հաջող էր իր մի հատ մեղքի մեջ գցել։ Ինչ կլար վիճակը։ Այդ բոլոր իր առաքելությունը իզուր կգնար։ Եթե մեկ անգամ փորձության մեջ եթե ինքը ինար, արդեն մահվան կգնար։ Դա է, որ իր մահվան է ազատեր։ Թեպետ ինք որդի է գսե, բայց իր չարչարանքներեն սորվեցավ հնազանդությունը, ինչ բան է հնազանդությունը, իր չարչարանքներեն, մարմինին չարչարանքներեն, չէ որ մարդը ինգավ անհնազանդության պատճառով սիրելին էր, եթե որդի մարդու իր մարմինին օրերը սաստիկ կոչումով, աղաչանքով, արցունքով ինքը միշտ Աստծո առջև եկավ, որպեսզի ինքը փորձության մեջ չինա, ինչ մենք պետք է ելնանք մեր գյան, մեր մարմինի օրերը սիրելիներ, մեր վիճակը ինչպես պետք է ելնա մեր մարմինի օրերը։ Սիրելիներ, եթե մենք չարդոնենք ճզմվիլ, մենք չենք կրնար Աստվածային կյանք ունենալ։ Եթե մենք չենք արդոներ, որպեսի խոնարվինք, չենք կրնար Աստվածային կյանքը մեր մեջը լեցվի։ Եթե հին մարդը մեր մեջը չի մեռնի, Աստվածային կյանքը մեր մեջը անհնարին է, որպեսի աճի։ Մենք չենք հավատալու այս կյանքին, մենք հավատում ենք հավիտենական կյանքին։ Հավիտենական կյանքը հավիտենական է, անհամրվելի, բայց այն, որ հավիտենական կյանքը իր մեջը ունի, և Աստվածային կյանքը իր մեջ ունի, սիրելինես, այս մարմինի մեջ նար ինքը ուրախ կապրի։ Թեև ինչ բարականերու մեջ հլա, իրեն նախատեն, ձեծեն, առաքյալները գսե ձեծվեցան, հետո արձակվեցան, արձակվել են հետո, ես ուրախացան գսե, որովհետև Քրիստոսի անվան համար իրենք ձեծվեցան, ինչու համար, որովհետև իրեն ճիշտ հավատքի մեջ էին։ Գսե Աստծո մեջ շնորհք մնե, Աստծո մեջ շնորհք, եթե թուն ամեղ ես և անիրավ ձևով քեզի, ասենք կչարչարեն, կնախատեն, բայց թու ամեղ ես, գսե Աստծո մեջ շնորհք է անիկա, հետո որով գսե ինչ շնորհք անոր մեջ, որ եթե մարդը ինքը չարչարվի իր մեղքին համար, մի իր մեղք կորցերուն համար իրեն հալածեն, չարչարեն, անոր մեջ ինչ կա շնորհք, բայց եթե քո ամեղ դեղդ չարչարվիս, հալածվիս, դա դիկ Աստծո մեջ շնորհքն է, որովհետև Քրիստոս արդեն ջամփով եկավ, գնաց գսե։ Կամ ուրիշ տեղ գսե, չէ, Պողոսը գսե արդարև, մեծ հանցանք մնե, որ թուք իրար միջև թադեր ունիք, գրիվներ ունիք, ինչու համար թուք զրգանք չեք կրեր գսե։ Ինչու թուք անարդարություն չեք կրեր։ Ինչու համար թուք պատերազմ կմղեք, որպեսի չի զրգվիք։ Ինչու պատերազմ կմղեք, որպեսի անարդարություն վրա, սեր վրա չի կա։ Տեսնում եք, բայց եթե թու այս խոսքերում մեջ եթե կյանք տեսնես, եթե թու այս խոսքերուն հավատացեր ես, որ կյանքը իսկապես քու մեջը ձևակերպվելու է, եթե թու հրաժարիս քու կյանքետ մարմնավոր, առաջվա կյանքետ հրաժարիս, այն ժամանակ է, որ տիրոջ հրաշքը քու մեջը տեղի կունենա։ Այդ Աստվածային կյանքը ծրի բարքև է սիրելիս, ծրի բարքև է, դրա համար ուրիշ բան չես կրնարնել։ Այդ կյանքը քո մեջը ձևակերպելու համար միան պետք է հավատաս ճշմարտության, ճշմարտությունը քո մեջը փածվի սիրելիներ, համացայնես դու դրա, այդ համացայնության մեջ ամենակարևոր կետը, որ թու համացայնես հրաժարվիլ առաջվա քո անցետ, քո մարմնավորետ, քո իրավունքներետ, կսե քո իրավունքներետ հրաժարվիր ամբողջովին, թու ոչ մի իրավունք մի ունենար, ես կուտամ քո իրավունքդ, թու խոնարիր, ես քեզ կբարձրացեմ, այդքան բարձ, սրա մեջ ինչ պետք է հավատք և վստահություն, չէ, ինչ որ վիճակի մեջ լաս, դու եթե ամբողջ սրտով հավատաս, որ երկինք երկիրը ստեղծող Աստվածը քո հայրդ է, և քեզ չի թողելու,
դու ոչ մեկ պրոբլեմի մեջ չես լար։ Երբ որ գասկացես, պրոբլեմի մեջ կլաս։ Երբ որ կորձնգեր կլաս Աստծո հետ, լուծումը գտնելու կցախողես։ Երբ որ չես գնար ամբողջովին վստահել Աստծո, եւ կսկսես գումարտկային այդ մեջ աշխատելու, չես վայրեր տիրոջ խոստումները։ Եվ գարցես թե մի կերպ, հատիկա միան ինֆորմացիա գլա ուղի այդ մեջը, կսկարձես թե այդ խոսքերը առասպելի նման են, ճշմարտություն չեն։ Կուգյանքիդ մեջ չի գիրարգվում։ Չի գիրարվելու պատճառը տիրոջը խոսքը քեդին ինալը չէ, քավլիցի։ Տիրոջը խոստումը քեդին չինար, քավլիցի։ Եթե կուգյանքիդ մեջ տիրոջ խոստումները չեն իրականանար, դա դիգա պատճառը դա է, որ դու չես կրտար ամբողջ սրտով հավատալ եւ համացայնել դրա հետ։ Այսինքն բարձրան է։ Շատ բարձրան է Աստծո թակավորությունը։ Եվ վերջապես ասեմ խոսքը եւ ավարտեմ։ Այդքան բարձ է, աս մի քանի խոսքի մեջ ներգարելի է դիգա ամփոփել։ Դերը գսե, խնդրեցեք եւ պիտի տրվի։ Այդքան բարձ։ Այդպես մաթեմատիկական ֆորմուլաներ չի գա այսօր մեջ։ Մաթեմատիկայի այդպես ահավոր ֆորմուլաներ չի գա, ինչ որ հրատ եղբայրը գիտե։ Ինքը մաթեմատիկոս է։ Խնդրեցեք եւ պիտի տրվի։ Բայց մի խնդրեր այդ բանը, որ իր թակավորության չի պատկանիր, ինչ պիտի դա քեզի։ Եթե խնդրես ինչ որ հագարագորդին թակավորությունը մեջ կպատկանի, հագարագորդն է քեզի դալու։ Այդ ժամանակ դու նայեր ինչ պիտանես։ Դու եթե մի բան գխնդրես, Աստծո թակավորության մեջ չի գա դա։ Աստծո թակավորության մեջ սեր գա, ներում գա, ողորմություն գա։ Եթե մեկը քեզի ցավցուցած է եւ դիրոջ մեջ խնդրես դեր արդարությունը ըրե, այս մարդը բացվի, որ իմ արդարությունը սլա։ Այդի ցանկուց չի պիտի լինի, որովհետև դու խնդրում ես մի բան, Աստծո թակավորության մեջ չէ դա։ Քրիստոս իրեն խաչողներուն ասավ, որ հայրիմները չգիտեն ինչ կնեն, դու մի բան խնդրում ես, վրեժ խնդրություն ես խնդրում դիրոջ մեջ։ Դա թե չես ստանալու յանքիդ մեջը։ Դու պիտի խնդրես ինչ որ Աստծո թակավորության մեջ կա, ավելի ճիշտը պիտի խնդրես Աստծո թակավորությունը։ Երբ որ դերը ասավ, խնդրեցեք եւ պիտի դրվի, դու Աստծո թակավորության մեջ են մի մասնիկ ես ուզում, ինչու Աստծո թակավորությունը չես ուզում յանքիդ մեջ կա, որ խնդրեցեք պիտի դրվի, Աստծո թակավորության մասին է։ Փնդրեցեք եւ պիտի գտնեք ճշմարտության մասին է։ Թուրը թակեք եւ պիտի փածվի։ Դա կյանքի մասին է։ Պիտի փածվի եւ դու պիտի մտնաս կյանք։ Ճշմարիտ Աստվածային կյանքը։ Այդքան բարձ։ Խնդրեցեք պիտի դրվի, փնդրեցեք պիտի գտնեք, թուրը թակեք պիտի փածվի այդ թուրը ցեզի։ Երեխայի նման։ Եվ այդ կունենաք սիրելներ։ Խոստում է, այդ խոստումը շատերը ստացած են իրենց կյանքի մեջ։ Թարերու ընթացքին, հազարավոր տարիներու ընթացքին, առաջին վայելողները աշակերտները եղած են, այսօր էլ աշխարի մեջ ահագին մարդիկ կա, որ դա վայելում են սիրելներ։ Դա ճշմարտություն է, բացարձակ ճշմարտություն է, անփոփոխելի։ Համացայնիր դրան, հավատա դրան, երեխայի նման, պարզապես սա է։ Եվ այդ Աստվածային կյանքը քեզի կտրվի, շնորք, ծրի, բարքև, ծրի, ամբողջական ծրի բարքև, հրաշքով, քո մեջ է տադիա գաչի, եւ դու կզարմանաս ինչ կլա քո կյանքիդ մեջ։ Դու կսես, որ առաջ ես այդ նույն անձը չեմ։ Կասադակրվիս։ Սա երսեմ, հետո աղոտքի գենանք, ավելի չեր գարեմ։ Աշխարի կյանքի ատենը սիրելիներ, երբ որ չէի ճանչնար տիրոջ, ես թշպախ մարդ էի, ինչ որ գնեի, հաջողություն շատ դժվար կգտնեի, այդքան չարչարանքով իմ բան կստացվեր իմ հետս, եւ գսե ինչքան անպախտ մարդ եմ, գսե աշխարի ամենա անպախտ մարդը ես եմ, այդպես մտածում էի։ Եվ մարդիկ շատ էր գսեին, որ ես ուրախ եմ, գսե ես չեմ գիտեր ինչը նշանակում ուրախությունը, իմ մոտ ուրախությունը վարգյաններ են, ես միշտ դխուր եմ, միշտ արդ դխուր էի, ես դխուր մարդ եմ եղել իմ կյանքից մեջը։ Եվ կարծես թե երկինք երկիրը ստեղծող Աստծո ես գայբան էի մի կերպ, որ ինչպես կարելի է, որ այդ մարդկանց հետ այդքան հեշտ ստացվում է, ես ավելի խելոքությամբ են անում այսպես եւ չի ստացվում հետս, միշտ շփախտության մեջ եմ մնում, ամեն ցախողությամբ եմ գնում։ Հիմա երբ որ դիրոջ ծանոթացա, եթե մի բան
այդպես սխալ եղավ, սխալ թույլ տվի, մեջը հանցավոր եմ ես, կգենամ Աստծո գսեմ, որ ես արժանի եմ պատիժի, այդ պատիժս ուր է, թողքա, հասկնամ, չի գալիս պատիժը, ասում եմ, դեր, ես ինչ բան է, ինչու համար ինձ ողորմում ես, ինչու համար իմ հետ ես այսքան սիրով ես վարվում, չէ որ ես սխալ բաց տվի, պետք է ես պատժվիմ սրա համար, բայց պատիժը չի գալիս ասենք, ես զարմանում եմ, սպասում եմ, դա չի ստացվում, հետո այդքան խեղճանում եմ, ասում եմ, դիրոջ համար, ասի ինչ սեր եք ու սերդ, որ ես այդ սխալիս համար ես չի պատժվեցա ասենք, այն ինչպես փոխվեցավ առաջվա կյանքս, այսօրվա կյանքս, եվ տեսնում եմ տիրոջ բոլոր ողորմությունները իմ կյանքիս մեջը, դա անպատկերացնելի բան է սա, խելքի դիտքը դուրս բան է սիրելիներս, այդ տխուր մարդը առաջվա, հիմա ես կսեմ, որ ես աշխարհի ամենաուրախ մարդն եմ, թեև դագավի մարմինի մեջ եմ, բայց ճիշտին եմ հավատացել, դրա համար ես աշխարհի ամենաուրախ մարդն եմ, եվ կուզեմ, որ թունար, եթե դագավին այդ ամենաուրախ մարդը չես աշխարհի, ես կփափակեմ, որ այդ ուրախությունն արքու մեջը դլա, Աստված օրհնե բոլորիդ, աղոթենք.